Սպարողի իրավունքն է եթերում բարև ձեզ. Սպարողներն ունեն առողջ շրջակա միջավայր ունենալու իրավունք. Մայրաքաղաքում կանաչապատումը տարիներ շարունակ իրականացվել է ձևի եւ ոչ թե բովանդակության համար, այսպիսով չծառայելով հանրային առողջապահությանը։ Այդ իսկ պատճառով մայրաքաղաքում օթի աղտոտվածության բարձր աստիճան ենք գրանցում։ Ինչն է փոխվել այսօրվա մեջ, ինչ աշխատանքներ են իրականացվում, թեմայի վերաբերյալ կզրուցենք Երևանի քաղաքապետարանի կանաչապատում եւ շրջակա միջավայրի պահպանություն ՀԱԿ-ի փոխտնօրեն Քրիստինա Վարդանյանի հետ բարև ձեզ։ Տիկին Վարդանյան, կարող ենք ասել, որ ունենք նպատակ, ծրագիր, որով առաջնորդվում ենք մայրաքաղաքի կանաչապատումը իրականացնելիս։ Այո, իհարկե, մենք ունենք ծրագիր երկարաժամկետ, ուրեմն կտրվածքով եւ իհարկե կարճաժամկետ կտրվածքով, որտեղ անում ենք շատ տարատեսակ որոշումներ, բայց հիմնական նպատակը իհարկե վերջում հավաքել է այդ մեծ puzzle-ը, որը կոչվում է Երևանի կանաչապատում։ Աշխատանքները իրականացնում ենք բոլոր վարչական շրջաններում, փոխել ենք շատ-շատ բան, փոխել ենք եւ տեսականին բույսերի եւ հարաբերակցությունը բույսերի միջև, այսինքն ի նկատի ունեմ ծառեր տարբեր բարձրության ծառեր են, որ մենք կարողանանք այն հարթակայնությունը ապահովել, որ ձեր նշած օթի ավազանի աղտոտման, աղմուկի նաեւ մակարդակի միկրոկլիմայական ցուցանիշների փոփոխման եւ այլն շատ են գործոնները, որոնց վրա ազդում է կանաչապատումը, գրեթե մենք չենք էլ գտնի շրջակա միջավայրի ինչ որ մի որի վրա այսպես թե այնպես չի ազդում կանաչապատումը։ Այսինքն կա գիտակցումը, որ կանաչապատումը ներդրում է հանրային առողջապահության մեջ եւ դրա բացակայությունը հիվանդությունների առաջացման պատճառ։ Այո, իհարկե, ես բազմիցս նշել եմ, որ կանաչապատումը դա գործիք է, որը իզոլու կառավարել հանրային առողջությունը։ Եվ մենք ունենք շատ հիվանդություններ եւ այսօր մեր մոտ էլ Երևանում եւ ամբողջ աշխարհում այս խնդիրը շատ ակնհայտ է եւ շատ մեծ ուշադրություն է բժիշկների կողմից այդ հարցին տրվում, առավել եւս հիմա COVID-ից հետո եւ ամբողջ աշխարհում հիմա լայնածավալ աշխատանքներ են գնում եւ մեծ ներդրումներ են ֆինանսական իրականացվում կանաչապատման ոլորտի մեջ, որտեղ մենք տեսանք, որ երբ որ COVID-ի այդ համավարակներ մարդիկ ուզում էին մի քանի բան, որ լինեն առողջ իրենք եւ իրենց ազգականները եւ լինի հնարավորություն քայլքով հասնել դեպի կանաչ գոտի, լիցքաթափվել եւ շփվել բնության հետ, որովհետեւ դա է այն ինչ որ խիստ անհրաժեշտ է մարդուն եւ մենք զրկեցինք մեզ ամեն ինչից, բայց այդ ցանկությունները մնացին ուրեմն լիարժեք, որ մեր ցանկությունները մենք դա պետք է իրականացնենք։ Այո, դա ենթագիտակցությունն է, որովհետեւ մարդը երբեք չի ապրել առանց բնության եւ մեր էվոլյուցիայի պատմության մեջ երբեք քարի ջունգլիները մեր համար ներդաշնակ միջավայր չեն եղել եւ մենք միշտ ձգտելու ենք բնության մեջ լինել եւ բնությունն է փոփելու մեր բոլոր ուրեմն տագնապները, անհանգստությունները եւ այսօր էլ մենք հետ պատերազմյան վիճակում գտնվող երկիր ենք եւ մեր համար էլ շատ կարեւոր է բնության հետ կոնտակտը, մեր ազգաբնակչության կոնտակտը բնության հետ եւ դրա համար մենք փորձում ենք բոլոր հնարավոր լծակները օգտագործելով այնպես անել, որ մեր ազգաբնակչությունը նախ ինֆորմացված լինի եւ մենք կայքով ենք անընդհատ տալիս ինֆորմացիա, թե ինչ ծավալի աշխատանքներ են իրականանում քաղաքում, որտեղ մեր երևանցիները շատ երկար տարիներ սպասել են, երբ հայ վերջում լինելու այն կանաչապատումը, որ իրենք ուզում են տեսնեն, եւ որ նրանք ստանան այդ ինֆորմացիան հենց մեր կայքից։ Ես իմ Facebook-յան էջում էլ ամեն օր գրեթե հանրությանը տեղեկատվություն եմ ուրեմն տրամադրում, որ հատվածում ինչ աշխատանքներ են կանում եւ ինչ փուլի մեջ ենք մենք գտնվում։ Եվ ճիշտն ասած, այս տարի մենք շատ-շատ դրական բաներ նաեւ ունեցանք եւ մեզ բազմիցս կազմակերպություններ էին դիմում, որոնք ուզում էին ներդրում անել կանաչապատման մեջ եւ դա խոշոր կազմակերպություններ էին եւ իմ համար օրինակ շատ զարմանալի մի փաստ կար, ինչքան ես ավելի խստացրեցի շրջանակները, չափորոշիչները, ինչպիսին պետք է լինեն այդ բույսերը, այսինքն ինչ բարձրության, նախ ինչ տեսակի, ինչ բարձրության, ինչ հարաբերակցության, որտեղ մենք միջավայր ենք ձևավորել, մեր լանդշաֆտային ճարտարապետության վարչությունը նախագիծ արել, այսինքն մենք հենց այնպես ծառատունք ոչ միտեղ չենք արել, թե Գրիգոր Լուսավորչի լանջին, թե ուրեմն Եռաբլուրում, մենք այնտեղ շատ մեծ ծրագիր է իրականանում, մոտավորապես 4.5 հեկտար տարածքում եւ ըստ նախագծի են կատարվում բոլոր տնկումները մեր չափորոշիչներով նշած բույսերի եւ ինչքան ավելի խստացնում ենք, այդքան ավելի մեծ պատրաստակամությամբ են ուզում մեր հետ համագործակցեն եւ նույնիսկ այսօր ես մի 2-3 օր առաջ ինձ դիմեց ուրեմն տնկարանային տնտեսության ղեկավարներից մեկը եւ առաջարկեց, որ ուզում է Երևանին նվիրի արտադրապահ եղևնիներ եւ մենք այսօր ձեռք կբերենք եւ հիմա արդեն տունը իրականանում է Եռաբլուրում, մենք այդ եղևնիները տնկում ենք։ Այսինքն սա շատ ողջունելի է, որ պետք է ասել, որ առաջին անգամ է, երբ մասնավոր ընկերությունները այսքան շահագրգիռ են մասնակցելու մայրաքաղաքի կանաչապատմանը։ Եվ ամենահաճելին իմ համար, որ իրանք դառնում են շատ մեծ պատրաստակամությամբ, մեծ սիրով, որովհետև նրանք ոչ միայն բույսերը մեզ ուղղակի նվիրեցին, ոչ, իրանք եկան, մենք արեցինք վարպետաց դաս, սովորեցրեցինք ոնց է պետք է տունը իրականացնել եւ իրանք մեծ սիրով դա արեցին, նույնիսկ մեր համասարանը, ռազմական բժիշկները եկան, ինչը շատ ոգևորիչ էր եւ Եռաբլուրի տարածքում ռազմական բժիշկների կատարած այդ ծառատունը, մայրերի ծառատունը, որոնք մեծ սիրով եկան եւ անընդհատ արձագանքում եմ, մենք առանձին խումբ ունենք նաև մայրերի հետ, որ երբ ալինելու հաջող ծառատունը, որ մենք անպայման գանք, այսինքն սա իր հետ նաև վերքերը բուժելու ինչ որ մի ճանապարհ է, որը մենք նորից աշխատում ենք իրականացնել։ Մենք ունենք նաև պատկերաշար, ընթացքում մեր ռեժիսորը կցուցադրի նաև ծառատունի ընթացքը տարբեր վայրերում, կարող ենք ասել ավարտվեց ծառատունը։ Գիտեք, այսպես քանի որ կանաչապատումը շատ սեզոնի հետ եւ բույսերի ակտիվության հետ կապված մի գործընթաց է, մենք նաեւ ծրագրավորել էինք, թե ոնց ենք իրականացնելու ամբողջ ուրեմն մեր աշխատանքի ծավալը, փուլայնությունը ինչպիսին է լինելու եւ մենք առաջի փուլով իրականացրեցինք բաց արմատային համակարգով բոլոր ծառերի եւ թփերի տունը։ Այո, մենք վերջացրել ենք դա, որովհետեւ բույսերը բացված են եւ մենք իրավունք ունենք հիմա բաց արմատային համակարգով բույսերի հետ աշխատել։ Բայց դեռ մենք ունենք փակ արմատային բույսով բույսերը փակ արմատային համակարգով ներողություն եւ այս պարագայում մենք չունենք սահմանափակումներ, մենք առանք շատ երկար նույնիսկ ամռան ընթացքում այդ գործողությունները անենք եւ մենք դա շարունակելու ենք եւ հիմա արդեն սկսում ենք ծաղիկների տունը Երևանում հաշվի առնելով մեր ուրեմն կլիմայական առանձնահատկությունները մայիսի այս առաջի 10 օրյակում նոր սկսվում է ծաղիկների տունը եւ մենք արդեն սկսել ենք տարբեր վարչական շրջաններում մենք անում ենք ծաղիկների տուն։ Ինչ ծաղիկներին անդրադառնալը Երևանցիները հարցում են ինչու կրապատված չեն ծառերը։ Մեզ էլ շատ են դիմում, շատ են գրում, ես օգտվեմ այս առիթից եւ կասեմ, որ գրապատումը դա պտղատու հայգիներին բնորոշ գործընթաց է։ Եվ գրապատվում են երիտասարդ մրգատու ծառերը եւ պետք է գրապատվեն ոչ այն ձևով, որով իրականացվում էր մինչեւ այդ Երևանում։ Գրապատման գործընթացը հիմնական նրա ֆունկցիան կայանում էր նրանում, որ վաղ գարնանը, երբ որ ձյունը անդրադարձվում է եւ արևը կլանում է ուրեմն բունը տաք ճառագայթները սկսվում է հյութաշարժությունը։ Գիշերը, երբ որ ջերմաստիճանի անկումը տեղի ունենում, ճաքեր են առաջանում եւ պահպանելու համար ռուսերեն լավ բառ կամ առոզաբոյն է, ուղղակի ճաք է առաջանում։ Այդ ճաքերից պահպանելու համար մենք ուշ աշնանը պետք է կրապատենք միջև առաջի կմախկային ճյուղերը, ովքեր որ գյուղատնտեսությամբ են զբաղվում, այգեգործությամբ են զբաղվում, իրան գիտեն այդ տրադիցիաները, որ դա պարտադիր պետք է անել։ Երբ որ արդեն կեղևը ձևավորվել է, այնպես ինչպես որ քաղաքում ենք հաստաբուն ծառերը ներկում ենք ժամանակին, այսպիսի գործողություն քաղաքային կանաչապատ մեջ ոչ միտեղ աշխարհում չեն անում եւ մի բան էլ նշեմ հաշմաշխարհային մեծ պատերազմի ժամանակ հայրենական այդ գործընթացը սկսել են իրականացնել որ էշելոնները գնան ուղությամբ եւ ոչ մի տեղից լույս չմիացնեն եւ ուղղակի երևա այդ ճանապարհը եւ դա արել են եւ ծառերը եւ եզրաքարերը եւ հետո դա մնացել է ուղղակի որպես սովետական այդպես շաբաթօրյակային տենց գործընթաց այլ ոչ թե որ դա խիստ անհրաժեշտ է ծառերի համար ես արդեն ասացի եթե կա ձևավորված կեղև այդ գործընթացները իրականացնել մանավանդ քաղաքային դեկորատիվ ծառերի պարագայում այդ գործընթացը պետք չի բայց մենք անում ենք այլ բաներ մենք օրինակ լայնածավալ հիմա իրականացնում ենք քաղաքում բոլոր ծառերի եւ առանձնապես բոլոր բույսերի ուրեմն պարարտացման գործընթացները ինչը խիստ անհրաժեշտ է եւ մենք այդը վերջացրեցինք ժամանակին, որից հետո հիմա այս բարարտացման գործընթացը շատ կարեւոր է եւ մենք ամբողջ քաղաքով այս աշխատանքները իրականացնում ենք բոլոր վարչական շրջաններում։ Մենք քիչ առաջ դիտեցինք հադրուցիները վերածննդի այգում ծառեր էին տնկում։ Արծաթափալ եղևնիներ։ Այո։ Նրանք հասարակական կազմակերպություններ, հադրուցիները, նրանք դիմեցին, որ ուզում են, խնդրում են ինչ-որ մի տարածք մենք իրենց տրամադրենք եւ տենց մտածեցինք, որ վերածննդի այգին ամենահարմար տեղը կլինի, դա նոր վարչական շրջանում է, հուշարձանք այդտեղ վերածննդին նվիրված եւ այո նրանք նվիրեցին 15 արծաթափայլ եղևնի եւ նվիրեցին 36 կեչիներ։ Մենք տենց խմբավորում ենք արել բույսերի միառ ժամանակ առաջ ելի նորից նույն այգում էր մոտ տեղի ունեցավ մասնավորի հետ մեծ խոշորներ դրում էր նաև այնտեղ էլ տնկեցինք կաղնիներ տնկեցինք ուրեմն սոճիներ այսինքն այնպես ենք ուզում անենք որ մշտադալարների եւ տերևաթափ բույսերի որոշակի փոխհարաբերություն լինի եւ ելի նորից բոլոր տունկերը իրականանում են խիստ չափորոշիչներով կոնկրետ նախագծերով այսինքն ուղղակի հենց այնպես ծառատուն ծառը տնկելու համար չկա այդպիսի ուրեմն վերաբերմունք այսօրվա կանաչապատման բոլոր գործընթացներում Ես ինչու հադրուցիներին հիշեցի, վերածննդի այգում հատկապես, կյանքը պետք է շարունակվի և շարունակվում է ծանր տնկելով։ Ես հիշում եմ պատերազմի օրերին, երբ զրուցում ենք, դուք ասում եք թշնամու արկերի տակ մեր զինվորները ծառեր են տնկում։ Այո, իհարկե։ Ծառ տնկելը դա շատ խորհրդանշական բան է, և հադրուցիները փաստացի իրենց արմատները թողեցին, և նրանք դա արեցին մեծ ուրախությամբ և մեծ ոգևորվածությամբ, որ մենք նվիրում ենք սա Երևանին, մենք շատ շնորհակալ ենք այն բոլոր տեսակի օգնության համար, որը երևանցիները տրամադրեցին մեզ, երբ որ մենք պատերազմի ժամանակ Երևանում հայտնվեցինք, և մենք տենց ժպտալով, երբ որ ընդհանուր արդեն վերջացել էր ծառատունկը, խոսում ենք, ասենք թող լինի այնպես, որ հաջորդ ծառատունկը մենք ձեզ մոտանենք։ Եվ այսօր եռաբլուրում 4,5 հեկտար տարածք պետք է կանաչապատել։ Կա ծրագիր։ Մենք անցյալ տարի աշնանը որոշեցինք այդ նախագիծը իրականացնել և աշնանն ենք սկսել առաջի ծառերի տունկը, այնտեղ սոսիներից ձևավորված մի մեծ ծառուղի է, որը տարիներ հետո անճանաչելիորեն կփոխի այդտեղ միկրոկլիմայական պայմանները, օդեավազանի որակը, թեպետ մենք գիտենք, որ այդ վարչական շրջանը բավական շոկ շրջան է և այստեղ բաց արևի տակ ճանապարհը դեպի շիրիմները այդքան էլ ճիշտ չի, դա պետք է կանաչ գոտի լինի, ինչքան հնարավոր է շատ կանաչ, կանաչապատված և գծագիրը արված, նախագիծը այնպես արված, որ մարդը, որը գնում է դեպի ուրեմն Մարիլի հատվածը, ամբողջովին այդ անտառապատ տարածքի կողքով է գնում և դա միշտ բնությունը միշտ տրամադրում է կյանքի և մենք պետք է ամեն ինչ անենք այսօր, որ մեր այդ հոգեվիճակը, որը ստեղծված է պատերազմային, հետ պատերազմային այս ուրեմն խնդիրներով, մենք կարողանանք շտկենք հենց բնությունով, հենց վերածննդով, հենց ծառ տնկելով, որովհետև ծառ տնկելը ինքնին դա արդեն մեծ հոգեբանական դրական աշխատանք, դրա մասին կան բազմաթիվ գիտական աշխատանքներ ամբողջ աշխարհում։ Ես նշում եմ ևս մեկ անգամ կասեմ, որ այսօր կանաչապատման և գիտական մասով և ուղղակի որպես քաղաքային մշակույթ, քաղաքի համար անհրաժեշտ ուրեմն բաներից ոլորտներից մեկը շատ մեծ ներդրումներ են արվում, հիմա նույնիսկ Ֆրանսիայում ամբողջ Ելիսեյան այդ ճանապարհն են փոխում, ինչքան ասֆալտապատ տարածքներ կան, ես ստանում եմ նկարները, իմ ընկերները ամբողջ աշխարհում են գիտական ոլորտում կանաչապատման, ասֆալտապատ մեծ տարածքներ փոխվում են և ամեն ինչը կանաչապատվում է, բացվում են գետերի հունը, որովհետև մարդիկ հասկանում են, որ մեքենաների համար չի պետք պայմանները ստեղծել, այլ ուղիղ հակառակը, մեքենաների համար պետք է ստեղծել դժվարություններ և պայմանները պետք է ստեղծել, որ մարդը իրենց դա լիարժեք, իսկ լիարժեք կարող է զգալ միայն բնության մեջ ներդաշնակ, բայց ոչ բնության հաշվին, նենց ոնց որ մենք անում ենք, վականատեսն ենք լինում ծառերի հատման և այլն։ Այո, իդեպ ծառերի հատման մասին սրան էլ անդրադառնանք, համացանցում մեծ աղմուկ բարձրացավ, Մարգարյան փողոցում 4 առողջ ծառեր հատվեցին, ապորինի ծառահատում էր, երևի թե ցանկացել էին տարածքը զավթել այդ նպատակներ հետապնդում, այսօր տեղեկացանք, որ ձերբակալվել է։ Այո, ապորինի ծառահատում էր և անընդունելի է մեր իրականության մեջ այս ամենը, որովհետև մի կողմից մենք անում ենք այսքան ուրեմն լայնածավալ աշխատանքներ, որ այս աշխատանքները իրականանում են, բայց մյուս կողմից էլ մենք տեսնում ենք, որ կա նաև այս բացասական երևույթը։ Շատ ողջունելի է, որ արդեն այդ մարդիկ ուրեմն պատասխանատվության կկանչվեն, որտեղ հայտնաբերվել են այսօր, ես տեղեկացա, երեկ արդեն մենք այդտեղ անում էինք ուրեմն բարեկարգման աշխատանքները, տարածքը պատրաստվում էր, այսօր այնտեղ արդեն տունկի աշխատանքները կիրականանան, սիզամարկ կստեղծվի և կփորձենք վերադարձնել այդ տարածքը, որը մեզանից կորցրեցին, այո, կաղնիներ այնտեղ կտնկվի էլ նորից, այնպիսի բույսեր ենք տնկելու, որոնք շատ և երկար են ապրում, և սանիտարական առումով, և հոգեբանական առումով, պսիխոհիգենիկ առումով ունեն շատ բարձր արժեք։ Տիկին Վարդան, էլի ենք ականատեսել եղել սրանից առաջ էլ ապօրինի ծառահատման դեպքերի, միգուցե պետք է պատիժը խստացնել, որպեսզի կրկնություն չլինի։ Եվ մենք հիմա դրանով նաև զբաղվում ենք, որ իրավական որոշակի կարգավորումներ լինեն եւ խստացվեն սահմանները, որովհետեւ նույնիսկ այն տուգանքները, որոնք վճարվում են, անհամեմատելի են այն վնասի հետ, որը կրում է քաղաքը, քաղաքացիները, որովհետեւ ծառը քաղաքում աճել է 50 տարի, խնանվել է 50 տարի եւ նա որոշակի էկոծառայություններ է մատուցում ամբողջ հանրությանը եւ մի անձ իզորու չի վերցնի իր վրա պատասխանատվությունը եւ ամբողջ հանրային, այո, հանրային տարածքում իրականացնի նման տիպի ուրեմն գործունեություն եւ դրա համար ես կողմնակից եմ եւ մենք այդ աշխատանքները ճիշտ ասած արդեն սկսել ենք, որ խստացվեն, այո, խստացվեն, որովհետեւ սա անթույլատրելի է։ Մեր համար ամեն ծառը ունի կենսական նշանակություն, որովհետեւ մենք բոլոր ստանդարտներից անգամներ ցածրենք։ Օթի ախտոտվածության մասին խոսքը, կանաչ տարածքների ապահովման առումով եւ սրանից բխող արդեն շրջակա միջավայրի բոլոր գործոնները, որոնք մեր մոտ կարգավորված են, դժգոհում են տարբեր տեսակի ալերգիկ միանշանակ, իհարկե, կա ուղիղ համեմատական կապ և չարարակ նորագոյացությունների, և շնչառական համակարգի, և ալերգիկ հիվանդությունների, բնածին արատների և այլն հիվանդությունները շատ-շատ են։ Եթե ես թվարկեմ, ուղղակի տրամադրության փոփոխություն կսկսի առաջանալ, ես ուզում եմ, որ մենք դրական։ Այո, և ուղղակի, երբ որ մարդը ուղղակի անցնում է կանաչ տարածքի կողքով, նույնիսկ երբ որ նա չի ֆիքսվում և չի նայում ծառերի վրա, մեր ենթագիտակցության մեջ այդ ամեն ինչը մնում է եւ մեր ուղեղը այնպես է ստեղծված, որ մենք ամբողջ ինֆորմացիան մնում է եւ մենք այդ ինֆորմացիան դեռ շատ երկար ժամանակ աշխատում է ուղեղը դրականի համար, որովհետեւ այդ հարմոնիզացիան իրականանում է, թե չէ մենք շատ ավելի խոցելի կլինեինք։ Հանրապետության հրապարակն է դասական, այսպես տեսք ստացել թամանյանական շնչով, ի՞նչ է կարել։ Մենք որոշեցինք անել այսպիսի մի բան, որ ամեն տարի ինչ-որ փոփոխություն, միամյա բույսերով Հանրապետության հրապարակը քաղաքի կենտրոնական հատվածներում լուծումներ մենք չանենք եւ ամեն տարի կարիք լինի այս աշխատանքները անելու, մենք նախ փոխեցինք ամբողջ տեսականին։ Այսինքն մենք ընտրեցինք մշտադալար բույս, որը տոսախն է, եւ տոսախով մենք տվեցինք այդ ուրեմն դասական գծերը, որ նաև ձմռան շրջանում, երբ որ մարդը քայլում է Հանրապետության հրապարակում, հրապարակը պետք է լինի գեղեցիկ պատալվա բոլոր եղանակներին եւ չի կարելի որ ուղղակի հողի բաց հատված լինի Հանրապետության հրապարակում։ Այսինքն նույնիսկ ձմռանը այդ հատվածը, այո, իհարկե, այնտեղ մշտադալարներ են, կլինեն նաեւ վարդերը, ներսում կմնա, ծաղկած չեն լինի, բայց թուփը իր ամբողջ տեսքով կլինի եւ ծածկված կլինի հրապարակը բուսականությամբ։ Եվ դեպի ասենք որ նմանվում է խալուն, քարե խալուն, որ կա Հանրապետության հրապարակում։ Այո, հենց խալու պատկերն է եղել ի սկզբանե, որ մենք նաև բուսականությամբ փորձենք ցույց տանք մեր գեղեցիկ ճարտարապետությունը, որովհետև մեր հրապարակը, եզակի հրապարակը, շատ գեղեցիկ հրապարակ է, շատ մտածված եւ դա թամանյանական հանճարն էր, որ մենք այսօր վայելում ենք եւ պետք է ուղղակի շարունակենք այդ բոլոր ուրեմն տրադիցիաները, որոնք դրվել են, որոնք կային մեր իրականության մեջ եւ մենք փորձում ենք շարունակել այն ինչ որ մեզ արել է։ Թամանյանի հատակագծում խոսվում էր նաև քաղաքի թոքերի մասին, որ 4 կողմից քաղաքը շրջապատված է։ Մենք կհասնենք սրան։ Միանշանակ հասնելու ենք, որովհետև դա շատ կարևոր է, եւ ես որպես առաջին հերթին բժիշկ, հանրային առողջապահության ներկայացուցիչ, կանաչապատում ես բազմիցս նշել եմ, որ գործիք է։ Թամանյանը իր բոլոր աշխատանքներում շատ մեծ նշանակություն է տվել կանաչապատմանը եւ լանջերի կանաչապատումը, Օղակաձև զբոսայգին, այսինքն մի քանի ձևով մտածված է եղել եւ Խորհրդային Միության տարածքում մենք ունեցել ենք լավագույն համակարգը, այսինքն կառուցվածքը, ինչպիսին պետք է լինի այդ կանաչապատումը։ Մենք շատ բան կորցրել ենք, բայց պետք չի հուսահատվել, որովհետեւ հիմա մենք շատ մեծ թափով փորձում ենք վերականգնել այդ բոլոր աշխատանքները եւ Սարալանջում առանձին հատված ես արդեն ասել եմ տարբեր հարթակներում մենք վերցրել ենք այդ հատվածը հենց նպատակով, որ միան տեսնենք այս տարվա միջև աշուն, ինչպիսի պահանջներ կան, լանջը ինչպես է արևով տաքացվում, գոլորշացման խնդիրները, ոռոգման հարցերը ինչպիսին են, միջատներին ինչքանով է դիմակայում, լուծված են ոռոգման խնդիրները։ Այդ հատվածը, որտեղ որ մենք իրականացրել ենք մոտավորապես 600 բույս ենք մենք արդեն այնտեղ տնկել, այո, այստեղ մենք ունենք շատ նորմալ գործող ոռոգման համակարգ, իսկ առհասարակ այգում 1000-ից ավել բույս ենք արդեն տնկել այս տարի եւ բոլոր ազնվական լավ հեռանկարային եւ հիգիենիկ առումով, սանիտարահիգիենիկ եսի նկատի ունեմ եւ հոգեհիգիենիկ, այսինքն իրենց ազդեցությամբ, եւ գիտեք քաղաքացիներն էլ բոլորը մոտենում են, շատ ողջավորված են, շատ ուրախ են, որ երկար տարիներ իրանք սպասել են եւ այսօր իրենք տեսնում են, որ այո, կան աշխատանքներ, դա իհարկե բավարար չի, այն ինչ որ մենք անում ենք Երևանին շատ ավելի շատ է պետք, բայց միշտ կարեւոր է սկսել ճիշտ կետից։ Այո, եւ վարչական շրջաններն էլ աչքաթող չեք անում։ Ես ինչպես նկատում եմ ձեր Facebook-յան էջին, այսինքն բոլոր վարչական շրջաններում կարող ենք ասել աշխատանքներ արվել են։ Այո, Երևանը պետք է զարգանա հավասարաչափ, պետք չի կենտրոնանալ կենտրոնի վրա, այո, կենտրոնը շատ կարևոր է, որովհետեւ մենք նաեւ պետք է ցույց տանք մեր տուրիստերին, մենք ինչ ունենք, մեր պատմությունը եւ նաեւ կանաչապատումը միշտ ընդգծում է։ Կանաչապատումը դա այն կանաչ շվարժն է, զարթն է, այո, որ առաջին հերթին մենք դուրս ենք գալիս եվրոպական երկրներ եւ մեզ դուր է գալիս, որ այնտեղ ամեն ինչ խնամված է, երբ որ կանաչապատումը իր տեղին ամեն ինչ հարգանք է ներշնչում, որ եթե տարածքը այսպես խնամված է, ուրեմն այս ազգը շատ լավ է վերաբերվում բնությանը եւ առհասարակ ամեն ինչին։ Այս սրա մեջ խորհուրդ կա եւ հենց այնպես չի։ Մենք եւ նաեւ ծայրամասերում քաղաքի արել ենք աշխատանքներ, մենք Մալայզիա Սեբաստիա վարչական շրջանում նոր նախագիծ արեցինք եւ իրականացրեցինք Սիրո եւ Բարեկամության այգում, շատ կան նաեւ այգիներ, մեկ-մեկ հիմա չեմ ուզում թվարկել, 16 թաղամասում ենք, մենք հիմա նոր սկսեցինք նախագիծը եւ այսօր հողային աշխատանքներն են արվում այդ տարածքում, այսինքն բոլոր վարչական շրջաններում էլ Քանաքեռհեկի հատվածում մենք նոր այգի բուրհակ ստեղծում, այսինքն փորձում ենք այնպես անել, որ երևանցիներին բոլոր վարչական շրջաններում ինչ որ նոր մի բան լինի կանաչապատման ոլորտում եւ քաղաքը զարգանա ի վերջո։ Նոր ծառեր ու թփեր են հայտնվելու, նոր անուններ, որ մինչ այդ երևանցիները չեն տեսել, իհարկե կարծում եմ այսօր արդեն տեսնում են փոփոխությունը կանաչ տարածքների, ավելին իհարկե ժամանակի ընթացքում կարևոր աշխատանք արվում է, զրուցում էինք Երևանի քաղաքապետարանի կանաչապատում և շրջակա միջավայրի պահպանություն հուագի փոխտնօրեն Քրիստինե Վարդանյանի հետ, ձեր գործին հաջողություն, մեզ բոլորիս առողջություն, կհանդիպենք վաղն առավոտյան, հաջողություն։